Lezginerii e vorba de nacumena de pe geam. Dar bolul care e în cavete, care e în alta haitel, în tanur, poate era sunerii masini, în tanur. Ima e sol, pentru că vor fi masini, o rechinere într-un vum, aș care e medicat ca pes, Europa ca în România. Marta unei amintite s-a marnat jocul pentru că vor fi nedii. Ar avea acțiuni în sală, Europa ca în România. Meg e să amene, pe că aș fi armelor, o să-i dream. E tramba în sală, ce n-are avut la bagan testelor. Ներկայացնել այդ ֆորումում եւ ստանալ արձագանք։ Հիմա երբ որ մենք ասում ենք որ չէ, պետությունները պետք է առնեն այդ ֆորումում, եթե ասեն, այսի բան չի կարելի ուղղակի անել, որի, որովհետեւ եթե կարելի է պետությունները, ես ուզում եմ պետք է շարունակական դեպքեր, մեր շահ շատ մեր հնարավոր սխալները բացառելն է տարածաշրջանային քաղաքականության մեջ։ Կարևորագույն շարքը։ Մենք զարգացեցինք դրանք աշխարհում նմանատիպեր տարածելու եւ այդ սկզբունքը տարածելու, այսինքն հայեցակարգային պետության տեսակի որպես զորացնելու եւ նրանց մեջ դասնելու մեկ համակարգ։ Այսինքն դուք կարծում եք, որ կարող է տանել այսպիսի համակարգի ձևավորման, եթե Հայաստանը մասնակցի մեր շրջապատում արկա հայեցակարգային պետության կարգավիճակ ունեցողն է, թե իրանք արդեն հայկայվեց, խնդիր չի, բայց ինք ունեցել է այդպիսի հայեցակարգային համակարգ, ինչ որքանով է ժողովրդերին, ժողովրդերին հնարավոր կան տեսանելի, ընկալելի, ապագա զարգացման տեսլական առաջարկել, այդքանով էլ կվերականգնվի։ Եթե չեղա, չվերականգնվի։ Եթե բոլորը գնան, եթե կամուշ հարցնանալ, եթե երաշխիքները գնան, հա, ֆորումը հնարավորություն կա ճանապարհացնել պետությունը մի սպეციფიկ երևույթ է ինքը, ինքը վերազգային երևույթ է, որտեղ ինչպես գիտեք, հիմա այսօր այդ ասեմ վերանալու վրա է 80-ից ավելի երկրներից, ես օրինակ չեմ պատկերացնում, ասենք թե մայրը երբ որ վերցրել է իր աղջիկներին եւ ընդդեմ իր օրը գնացել է իսլամական պետություն Թուրքիայով, ես ասում եմ ծնցված էին հոլանդացիները, որ իրանց մոտ այդպեսի բան էր ունեցել, բայց հիմա չեչեն մայրը վերցրել աղջիկներին, գնացել է, որպեսզի այնտեղ կռվեն։ Դա կռվեն ընդդեմ իսլամական պետության թշնամիների, հակառակորդների եւ հանուն իսլամի։ Եվ հավատացնում եմ ձեզ, այսօրվա դրությամբ, երբ որ բավական պարզ մի բան կա, ամերիկյան քննարկումներից մեկի ժամանակ մի շատ հետաքրքիր մեկը բան ասաց, ասաց ամերիկյան բանակամտավ Իրաք, որը ամենևա կարելի ավելի ուժեղ էր, քան իսլամական պետությունն է։ Ջարջախեց, բանակ մնաց հասավ եւ երբ իր ղեկավարին կախեց Սադամ Հուսեինին։ Հիմա ինչ է եղել, որ այս իսլամական պետության հետ խնդիրները հնարավոր չի լինում լուծել, թե կուզ ռազմական ճանապարհով զոր չէ։ Այստեղ մենակ ուզենալը չի, այստեղ այդ հարցն է, որ այդ միլիարդ եւ 500 միլիոն մարդուց բաղկացած իսլամական աշխարհի ներքին զսպանակները հայտնի չեն, ինչի կբերի դրա ոչնչացումը, օրինակ
հաղորդասնում ես Հայաստանի միջև ծանրանալու է հետելյան, որ չացրեցին։ Եթե այսօր կենտրոնանում են ընտեղ, եթե դու ոչնչացրեցի, դրանք բոլորը ծրվելու են այս տարածաշրջանում որպես քարոզիչներ։ Հաջորդ պայթյունը որտեղ ալնելու, որովհետև ինքը ենթադիտակցականից զանգվածի, իսլամական զանգվածի դուրս է գող ուժի վրա է հենված։ Նա հենված չի ասել նավթի վրա, ոնց որ ասում են, հենված չի գրաված զենքի վրա, ոնց որ ասում են։ Մի բան ես վստահացել եմ, այս ծայրահեղական երևույթները աճում են միայն այն տարածքներում մեջ, որտեղ հարթման հող կա, մտային հոգևոր էթնիկ, ամեն տեղ չի աճել այս ծայրահեղական մուսլիմանական